Գիտնականեր, մարզիկներ, մշակույթի ու քաղաքական գործիչներ ու լավ ճանաչում։ Պատմական գուգարք կամ գոգարեն է նահանգի ժամանակի քարտուղարտությունը Չութերոր դարում Աշմյան արձանագրել է մեկ պատ եղանունով Հաղացումը Ռաֆայել Օվանյանը առաջարկեց գավախտի վերաբերյալ ֆիլմաշարժ անել ես հաճույքով հանդիպեցի եւ ալվա նկարանումները Հավաքը ճանաչելի դարձնել Հայաստանում և Սպեսում ապրողներին բացայտել ծակումով գյավախցի են և նշանակալի ներդրում են ունեցել ազգի որպեսի մարդիկ իմանան ի վերջո Ջավախի բարձրարվեստ ճարտարապետությամբ շինված տներում հնչում էր նույնչափ արվեստով տեսնել երգն ու երաժշտությունը ժամանակի աշուղների կողմից։ Աշուղական արվեստը Ջավախի հետաքրքրով զարգանալ 19-րդ թվականներին։ Աշխատավորների ընտանիքից դուրս եկած մարդիկ էին աշուղները։ Համարձակ ու ազատախոս էին նրանք։ Երգում էին ու խոսում իրենց հուզող հարցերի վերաբերյալ։ Անկեղծ ասած ինձ շատ շարը պատրաստել են, որովհետև ես շատ եմ սիրում իմ ծննդավայրը, այնտեղ որտեղ ծնվել եմ, ապրել եմ, ապրել եմ միշտակարգ դպրոցը, եւ հիմա ինձ համար շատ հաճելի է, որ ես հնարավորություն եմ ստացել Սնիլով չէ, նաև երկալ է պետք հայրենիքին ծննդավայրին։ Ջավախ աշխարհը հերոսների, տաղանդավոր ու սիրված հանճարն է։ Քաղաքական գործիչներ, բանաստեղծներ, նկարիչներ, դերասաններ, երգիչներ, գյուտարարներ։ Իրենց գործում մեծ վաստակ ունեցող ու հնարավոր մարդիկ շատ-շատ են։